Վարչապետը մտահոգ է անչափահասներին ոչ միայն ծխախոտ ալկոհոլային խմիչքներ են վաճառում, նրանց առջև բաց են նաև գիշերային ակումբների դռները։ Ելնես Կարապետյանի պատասխանատվության միջոցների խստացումն է։ Իսկ այդ գործառույթն իրականացնելու են արդարադատության առողջապահության նախարարությունները, քաղաքապետարանն ու ոստիկանությունը։ Երկու ամսյա ժամկետում համատեղ մշակել անչափահասներին ծխախոտային արտադրատեսակներ, ալկոհոլային խմիչքներ եւ այլ արտադրանքների վաճառելու, ինչպես նաեւ 18 տարին չլրացած անձանց համար արգելված վարճանքի վայրեր մուտ գործելու դեպքերի համար պատասխանատվության միջոցների խստացման, կանոնակարգման, ինչպես նաև լիազոր մարմնի գործառույթների հստակեցման ուղղված առաջարկություններ եւ ներկայացնել կառավարության աշխատակազմ։ Վարչապետը դժգոհ է նաև շինարարական թույլտվությունների ընթացքից առաջարկում է ներդնել նաև թույլտվությունների էլեկտրոնային մեխանիզմը։ Պարոն Սարգսյան, երկու ամիսը շատ չի։ Ես ասել եմ մինչև հանձնարարականը։ Ու մինչև դեկտեմբերի 3-րդ կես։ Պայմանավորվեց։ Կառավարությունը հավանություն տվեց ընտանեկան բռնությունների աղմկահարույց օրենքի նախագծին, արդարադատության նախարարը վստահեցնում է օրենքի նպատակը կանխարգելելն ու պաշտպանելն է։ Բռնություն գործած անձի նկատմամբ կգործեն որոշակի սահմանափակումներ, պաշտպանական մեխանիզմները եւս սահմանափակումներ են ենթադրում։ Խախտումների համար էլ նախատեսված են քրեական ու վարչական պատասխանատվություն։ Բացի այդ, առանց ծնողի թույլտվության չի կարելի երեխային վերցնել ընտանիքից եւ տեղափոխել մանկատուն կամ այլ վայր։ Դա ուղղակի ստիպած կոշտ ամրագրել ենք, որպեսզի դադարեցնենք այն անհիմն քննադատությունը, որը հաճախ հնչում է այս օրենքի հասցեին։ Հայաստանում սահմանադրությամբ առաջին անգամ ամրագրվել է, ամուսնությունը կարող է կայանալ միայն կնոջ ու տղամարդու միջև։ Միջև այդ ամրագրված չէր դա։ Ոչ, ամրագրված չէր։ Ենթադրվում է, իսկ հիմա մենք դա ամրագրել ենք։ Ռուսաստանը Հայաստանին 100 միլիոն դոլար վարկ կտրամադրի ռուսական զենքցերկ բերելու համար։ Միաժամանակ հաշվի առնելով համաձայնագրի վավերացման հրատապությունը, պարոն վարչապետ, խնդրում եմ անհետաձգելի համարել օրենքի նախագիծը։ Հայաստան այցելելու համար Հնդկաստանի քաղաքացիները մուտքի արտոնագիր կարող են ստանալ սահմանային անցակետերից, ինչպես նաև էլեկտրոնային տարբերակով, մինչ այս հնդիկները վիզա ստանում էին հրավերով կամ Հայաստանի դեսպանատուն դիմելով։ Պանու Հավակյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։